ما دات من قرار غدنا كرازدان هيك شقاس سبانا نياك دس وانتا چنگا اينا رازدان حسان كرازدان باري فرازدان يس كيس كارو تلي هيب والاس ماش كريس چه ماما جان يراز چي اس يسن اس ار مر اشخاطوغنرن ده كاروينل ديتس Իլոյան նիրմոն ասնել տղի տայիքի։ Բայց եվ էր կմշտեն մարդուր, էլ ու սեպական մարդուր։ Պապա ջան, մամա ջան, ձեզ լիկը ուտելու ու խմելու բաներ եմ բերել։ Ես չեմ գալի, Վարուշ։ Ինչ է կար։ Մեր նպատակն էլ գալ Հրազդան, մեն չէ հետ գնանք Երևան։ Նունեի տատուց նկություն չկա։ Ասեմ ավելին, Նունեի տատուց էլ նորություն չի լինելու։ Լևոն, արի հետս։ Ո՞ր։ Գնանք բանկից փողերը բերենք, որ աշխատավարձը տամ։ Արի ես փողերը կողանանք գնանք, քանի Նունեի տատը չի մեռը։ Վարուշի ջան, մոր որ կային տեքստեր ես ասում։ Աղբեր, ես համ մի քիչ հետո այն կարմիր վերխով գյատեն գալու ես փողերը կողանա։ Ավելի լավ է մենք կողանանք։ Ես պետքա գնամ տատիկը սամահացը։ Լևոն մեքենայից բանալները վերցրեց։ Նունեին հասցրու տուն։ Մի խաղ մենք քրնից ես երկար չեմ խամբերի։ Դու գնաշուն գումա եպե։ Գնաբեր որ ես սա առավոտ բանկից անել ես, շուտ։ Ես վերցեք ու մեզ հանգիստ թողեք։ Ես ես շեղավ, դու էլ պետք է հետս գսի ունես։ Ի, հալես սրտան է խոլսանոն այալա։ Ես ինչ անի, նենք ուրով։ Plus minus 23. Յուրաքանչյուր չորեքշաբթի եվ ուրբաթ 21:30-ին շնթի եթերում։